եթե Մելան ինչ է գար ու դու չլսեիր այդ խոսակցությունը, հասկտես ամեն ինչը չեր լինելու։ Մելանի։ Դու առ համարում ես իմ սերը։ Արի չհասնենք այդտեղ։ Տես նորից շրջանցեցիր։ Ոչ, որովհետև մենք քանիցս խոսել ենք քո սիրո մասին։ Իմ սիրո մասին չէ, մեր սիրո մասին։ Արի ընդհանուրով նայենք։ Եկել եմ ասեմ, որ ես ձեզ երբեք չեմ դավաճանի։ Ինչ կուտես։ Որի գնանք տեսնենք Նարեն մեզ ինչ կարճակի։ Ինչի Նարեն եկել է։ Այդ ինձ անեք։ Երթում, այսօր, Armenia TV-ի եթերում։